Ողջույն ձեզ սիրելի հետևորդներ, ողջույն բոլորին, ովքեր հենց հիմա միած անիմալիքին ու նայում են ինձ ահալովակը։ Ինչպես եք, լավ եք, ես շատ լավ եմ, շատ խառը։ Վազքով գնում եմ կանխի գումար վերցնեմ ու գնում եմ այն արաբական շուկան առևտուր անելու, կանաչիներ չունեմ ու տեսնեմ ինչեր կան, օրը երեքշաբթի է, այսօր ավելի հանգիստ է լինելու, դրա համար եմ ես գնում, եթե հնարավոր լինի կնկարեմ, քանի որ այնտեղ ասել եմ անընդհատ, վտանգավոր է հեռախոս բանգողությունը շատ-շատ են լինում։ Մի խոսքով օրը շատ շոգ է, ես կարելի ասել տակ եմ ակնում է, չգիտեմ որ ես կան շոգ է։ Ահա ասեն գումարը վերցրեցի, հիմա գնում եմ մետրոն, ստեմ մետրոյով եմ գնալու, մոտիկ կանգար կա, գնամ այդտեղ ընտրեմ էլի, ոչտան գտնում է, այսինքն երկու կանգարներ մեջտեղում, ես առաջ գնամ, տեսնեմ կհասցնեմ, ուշ եմ դուրս եկել և կարող է արդեն վերջացած լինի, ամեն դեպքում կանաչի գնելու եմ էլի հիմնականում, գնում ասեցի արդեն, դե տեսեք թե այն շրտավոր խմորը որ գնելու ինչեր պատրաստեցի։ Խաչապուրի որոշեցի պատրաստել, սա խաչապուրու խճողակն է, տարբեր պանիրներից ֆետա և քերած պանիրներով, մի փոքր սմետան և ձվի սպիտակուց, ահա վերջնական արդյունքը, անչափ խրթխրթան և համեղ խաչապուրի։ Երեկել ամբողջ օրը խառը այսպես ճաշ եմ եփել, ձուկ եմ պատրաստել իմ տարբերակով, ինչպես գիտեք ես ոնց եմ պատրաստում, բայց մեկ անգամ ևս նայեք, տեսեք ինչպես եմ պատրաստել հաճախ։ Սոխարած կարակ ձետ և սող ավելացրեցի գազար, գազարի վրա ավելացրեցի ձավարը, ձավարի վրա քարի, կարմիր պղպեղ, աղաց ցանկության, ջուրն էլ ըստ ձավարի եղած չափի, իսկ ձկան հղումը կթողնեմ վիդեոյի տակ կնայեք։ Կարող լավ եմ պատրաստել, նոր լրիվ եղանակով ես անգամ գազար եմ օգտագործել և ձեզ մի բան ասեմ, չգիտեմ ինչի ես այդ կորեր սիրտս բուլկի էր ուզում, պատկերացնում եք առանց չամիչի բուլկի։ Սիրելի հետևորդներ, բուլկ ու խմորի հղումը այդ վիդեոն ես կտեղադրեմ նորից տեսահոլովակի տակ, դուք կնայեք, վերջում ավելացնում եմ շաքարաջուր, որ քաղցր լինի, ահա։ Նենց փափուկ ու լավ է եղել, առավոտն էլ տեսեք սուրճս խմել եմ այսպես։ Սա էլ այսօրվա իմ նախաճաշն է։ Ու այս բուլկին, որ մի օր մնում է, գիտեք, կամ էր կոր մնում է, մի տեսակ բան է չէ լինում, պատկերացեք ես անգամ է ձեր բան է չեղավ, ճիշտ ասած կատ չունեի, ջրով եմ արել, շատ ավելի լավ ստացվեց։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, մնացեք ինձ հետ, գնում ենք շուկա, քաղաքի կենտրոնով եմ անցնում ու այստեղ արդեն եռուզեռը սկսված է, կեսօրին մոտ եմ գնում էլի, դրա համար այսքան շատ մարդ կա արդեն, եղանակն էլ տրամադրող է իհարկե, ու այսպես ես վազեցի, կհանդիպենք մի քիչ ուշ։ Մի վայրկյանի տարբերությամբ ուշացա մետրոյից, ոչինչ, շատ արագ են գալիս այստեղ մետրոները, գնացքները ավել ճիշտ, շատ արագ են գալիս, հիմա երևի մի ռոպե չի տևի, կասեն երկու ռոպեն մեկ, և նորից հիշեցնեմ, որ մեր գնացքները կառավարում են ավտոմատ, այսինքն առանց գնացքա վարի է մեր մետրոն, և ինչպես տեսնում եք, լրիվ փակ է, այնպես որ գնացքի այդ ռեսերը մենք չենք տեսնում և անվտանգության տեսանկյունից ավելի ապահով է։ Հիմա սպասում եմ, ահա ձայնը գալիս է, կգա, նստեմ գնամ սիրելիներս։ Ինչքան հնարավոր է հեռվից նկարեմ, քիչ է, ահա այսպես գոռում են կանչմեր, այս ուտելիքների բաժինն է, տարբեր բաժիններ կա։ Չգիտեմ ես ձեզ ասել եմ, թե չէ, ես արցանների սիրահար եմ, մեծ սիրահար, գժվում եմ, սա էլ հին իրեր է, իմիջալուս ֆրանսիացիները մեծ սերուն են հին ապրանքներ գնելու, մոտ օրերս մեր մոտ տոնավաճար կլինի, հենց հին ապրանքների ցուցահանդես վաճար կլինի, տարբեր տեսակի հագուստներ ու շատ մատչելի, իմիջալուս պահանջարկել կա, շատ են այստեղից առևտուր անում, հագուստներ էլ են գնում փաստորեն և ամենալավ բաժինը իմ սիրած սա ձիթապտղի բաժինն է,
տարբեր տեսակներ, տարբեր, ես շատ եմ սիրում ձիթապտուղ, եւ ընդհանուր շուկայի պատկեր, այսպես ձեզ ցույց տամ, շարքերով տարբեր ապրանքներ են ցուցադրվում, սա էլ ներսից մի փոքր հատված եմ ցույց տալիս, ամեն ինչ կա, ինչ ձեր մտքով կանցնի, ուրեմն այս շուկայում դուք կգտնեք։ Հիմնականում դե արաբական ոչն է իրենց այդ խունկերի հոտերը, նայեք, տեսեք իրենց հագուստներն են գերիշխողը, բայց ամեն դեպքում տեսականին բազմազան է, ամեն ինչ կա, այստեղ ֆրանսիացի ֆերմերներն էլ են բերում ապրանքներ վաճառում, ես էլ իրենց տարածն է, դե նայեք։ Ժողովուրդ ջան, արդեն տանն եմ, դուք նորից ինձ հետ եք, հենա տուն եմ մտել, հլը տեսեք ինչ գնումներ արեցի։ Ֆրանսիացի ֆերմերից ես դանդորը վերցրեցի, կփորձեմ լավ լինի, հելի կվերցնեմ, եւ ես բազուկները մի հատը 200 եվրո էր, երկու հատին տվեցի 3 եվրո։ Սա էլ դե դանդուրն է արդեն, ձեզ ասեցի, հիմա ես կփորձեմ, հաջող կլինի, ձեզ կտեղեկացնեմ։ Խաղող հազիվ ջոկեցի ես դեղիններից, դե բանաններ, ես դեղսը շատ լավն էր, թանկ ուզեց զարմացա, նորից կշռեց, չեք էլ տվեց, հլը 10 սանտիմ էլ պակաս էր տվել։ Ես պամիդորն է խանութում 3 եվրո արժե, այստեղ 1 եվրո էր։ Մի խոսքով այս փոքրիկ գնումը կատարեցի այսօր։ Ինչի համար գնացել էի չկար։ Կանաչիները համեմները լրիվ արդեն են հասած պահնա, որ ծաղ կածա 4 հենց-նենց։ Պետրուշկեքն էլ վառած ծայրերը, մի խոսքով հարմար գտա չգնեմ, այսօր 3-7-ի է, 3-7-ի օրերը թանկ է լինում ավելի քան կիրակի օրերը, իսկ կիրակի օրերն էլ այս ձևի վիճակ էր։ Այսքան ժամանակ մի շուկա եմ գնացել, ոչ մի անգամ չի ստացվել նկարել, այսօր իմ լավ հետևորդ Սվետլանայի պատվին կարողացա որոշ ուրեմն բաներ նկարել շուկայ։ Պես, քանի որ խոսքը շուկայի մասին էր եւ դա Սվետլանայի պատվերն էր, ողջունում եմ իմ նոր հետևորդ Սվետլանային, որն ապրում է Բելգիայում։ Սվետլանա ջան, ողջույններս եմ հղում քեզ, ուրախ եմ, որ դու կաներես իհարկե դույով, փաստորինական ջերմություն եմ ես զգացել ձեզնից, որ արդեն միանգամից դու իանցա։ Անչափ շնորհակալ եմ, որ դու կաք իմ ալիքում եւ արդեն իմ կյանքում, պաչիկներ ձեզ։ Սիրելի հետևորդներ, քանի որ շուտով մոտենում է սեպտեմբերի 1-ը, ես ուզում եմ մի թեմայի շուրջ խոսենք, ես չգիտեմ համաձայն կլինեք թե ոչ, քանի որ ես մի քանի անգամ ակնարկել եմ, բայց այն նույն Հայաստանում ապրող հայերը անպայման պատճառաբանություններ են գտել եւ հակադարձել են ինձ։ Հիմա թեման սեպտեմբերյան թեմա է, սեպտեմբերի 1-ի պատրաստելու, քանի որ երևի թե Հայաստանի դպրոցներում վաղ ընդունելություն կլինի։ Այստեղ սեպտեմբերի 2-ին է այդ ընդունելությունը, ղանթխ է կոչվում։ Եվ իհարկե ամբողջ աշխարհում հիմնականում այս օրերին են դպրոց գնում, իհարկե այս տարի Լոս Անջելեսում օգոստոսի 15-ից կարծեմ գնացին, ամեն դեպքում այդքան էլ շատ տարբերություն չկա։ Դպրոցի սկիզբը, գիտելիքի օրը հատկապես համարվում է սեպտեմբերի 1-ը։ Սակայն միշտ եմ եղել այդ կարծիքին, շատերին թվում է, որ ես ապրում եմ Ֆրանսիայում, այստեղ իմ բնավորությունը փոխել եմ։ Քավլիցի, ես կամ այնպիսին, ինչպիսին, որ եղել եմ, պարզապես շատ բաներ հիմա որ տեսնում եմ, համեմատում եմ, զգում եմ, որ այստեղ շատ ավելի ճիշտ է դա, եւ փորձում եմ ձեզ տեղեկացնել, սակայն միշտ անհաղորդ եմ մնում։ Որևէ մի անգամ ես չեմ լսել, որ ես այստեղ ինչ որ մի դրական բան ասեմ, Հայաստանի ապրողները ընդունեն։ Չեմ ուզում հիմա ասել։ Սեպտեմբերի 1-ը այստեղ ինչպես է անցնում։ Ես այստեղ կասեմ, դուք արդեն եզրակացություններ կանեք։ Շատ հանգիստ։ Ինչպես բոլորը, այնպես էլ այստեղի ծնողները պատրաստում են սեպտեմբերի 1-ին գնումներ են անում, ինչ որ անհրաժեշտ է, բայց մի բան կա, որ այստեղ Ֆրանսիայում է, ես չգիտեմ եվրոպական ուրիշ երկրներում այդպես է թե ոչ, կապ չունի պետական դպրոց է թե մասնավոր դպրոց, առաջին դասարան գնացողին, իհարկե այստեղ դե առաջին դասարան չի, եւ ընդհանրապես դասարաններ, տարական դասարանում հիմնականում ես դա հաստատ գիտեմ, մյուս դասարանների մասին չեմ կարող ասել, ուսուցիչները հատուկ ցուցակ են տալիս, որտեղ նշվում է, որ մագնիշի մատի տառնեն, որ մագնիշի գրիչ, մի խոսքով գրենական բոլոր պիտույքների ցանկը տալիս են, եւ մագնիշները, որ այդ մագնիշների ձեռք բերեն։
Հիմա կասեք, «Վայ, տեսեք ինչ պահանջն են դրում»։ Ոչ, սա ես գտնում եմ, որ ամենաճիշտ բանն է։ Ամբողջ դասարանի աշակերտները ունենալու են նույնը։ Ոչ թե Հայաստանի նման ձևական, այն կիսազարգացած հարուստների երեխեքը ձևեր են թափում, ծաղրում են այն մյուս երեխեքին, նրանք էլ տանը պատմում են, ծնողները կաշվից դուրս են գալիս, եթե պարուսակը ենթադրենք մեկ ուրիշի համար մատչելի է 18,000-ը 20,000 դրամը, այն մյուսը կաշվից ելնելով պետք է այդ պարուսակը գնի, որ երեխան գոմնա, երեխային դպրոցում չծաղրեն։ Այսպիսի վիճակ է հիմա Հայաստանում։ Հիմա այստեղ այդ նմանվելու բանը չկա, այս սա է ամբողջը, որ ուզում եմ ես ուղակի ասել, քանի երիտասարդ եք, ձեր մեջից հանեք այդ ձևը, հանեք կողքինին չնմանվելու սովորությունը, ձեզ այդպես է հարմար, ձեր գումարը, բյուջեն այդպես է հարմար, այդպես արեք։ Այստեղ շատ հանգիստ են անցնում օրերը, այ այդ առումով, այդ ձևականությունը նմանվել, սեպտեմբերի 1-ին գնում են, էլ սապոկ են առնում, էլ կոշիկ են առնում, էլ բազանոշկա, էլ բոթազը, չգիտես ինչ, ինչի համար, ինչի եք այդքան պարտքերի տակ ընկնում, կամ ձեր երեխաները շորս չունեն, հա, կարող է մեծացել են փոքր է, դա ուրիշ բան, բայց կարծում եմ, որ ձեր երեխեքը հագուստ ունեն, տկլոր չեն ման գալիս, հեշտ պարտադիր չի, որ սեպտեմբերի 1-ին ամենանորը գնակ, նամանավանդ այն ժամանակ, երբ Հայաստանում այս օրերին բոլոր գները թանկացնում են։ Կոշիկը մի ամիս հետո արեք, 15 օր հետո արեք, դու գիտեք, որ այս բում օրերը կանցնեն և գները ամեն ինչը նորից կգան տեղը։ Այստեղ այնքան պարզ է ամեն ինչը, դպրոցի մուտքը գնալը, հանգիս, դպրոց է գնում են դպրոց, հայկական է ձևերը։ Սեպտեմբերի 1-ին երեխեն պետք է գնա դպրոց, բա տորտ պետք է թխի, բա հարևաններին պետք է կանչի, թե ինչի համար չգիտես։ Ինչի համար, էլ իմաստը, այն մի հատ հաղորդաշար կար, միշտ բաներ ցտարած, իմաստը, իմաստը չեմ գտնում։ Նամանավանդ, որ տարական դասաներում ոչ մեկի աշակերտը չի սովորում։ Ես դպրոցի ոնց են ասում, ներքին խոհանոցը շատ լավ գիտեմ, հիմա էլ հետաքրքրվում եմ, այն օթիս չեմ ասում, նույնիսկ իմ օրերին, իմ ժամանակա, երբ որ աշխատում էին, ես տարական դասաներում էի դասավանդել եմ, ասում եմ, ձևական, տնային հանձնարարությունները կատարում են բոլորի ծնողները, տարական դասաներում սովորում են ծնողները, նկարում են ծնողները, թղթի աշխատանքներ անում են ծնողները, միջոցառում անում են ծնողները, ուսուցիչները պարտադրում են, բայց իրենց դասանը պետք է սիրուն լինի, զարդարում են ծնողները, իմաստը, ժողովուրդ, ախր համ բողոքում եք, որ փող չկա, համ ամենատ ճոխն եք ուզում անել, այդ ցուցադրական նմանությունը։ Հիմա սեպտեմբերի 1-ը նորից եմ կրկնում, այդ թեման եմ արծարծում։ Եվ երեխեքը ոչ մեկը սիրով դպրոց չեն գնում, որովհետև լիքը բան են հանձնարարում, որը որ հնարավոր չէ։ Պարզացրեք, թեթև ձևով մատուցեք, մի կենպես անի, որ ծնողներն իրար հետ մրցեն, այլ աշակերտները։ Ես հիշում եմ, որ տարիներ առաջ, երբ որ այդ դասաներում ուրեմն տարական ես դասավանդում էի, տնային աշխատանք ես չէի հանձնարարում, աշակերտները գիտեին, մի շատ լավ դասարանում էի դասավանդում, ասում էի, տնային չեմ հանձնարարում, մի աղջիկ կար, միշտ կանգնում էր, ասում էր, գիտեմ, որովհետև ծնողներն են մեր փոխարեն պատրաստելու, դրա համար չեք հանձնարարում։ Այո, երեխայի ծուրկ կտրած թուղթը, ծուրկ նկարած ինչ-որ պատկերը 1000 անգամ ավելի լավ է, այդ երեխան հենց ինքը այդպես պիտի սովորի, քան որ ցածր գնահատական է դնում ուսուցիչը երեխայի այդ աշխատանքին, բարձր գնահատական դնում է ծնողի կատարած աշխատանքին, սիրելի դասվարներ և ընդհանրապես ուսուցիչներ, դուք էլ վերջ տվեք հայց ձևականություններին, ախը շատ է ձևը, անչափ, ու դա չի բերում կրթության զարգացմանը, այլ ձևին, դրա համար էլ տարական դասարաններում մեծ մասը գերազանցիկ են, միջին դասարան են ասնում, այդ 40-30 հոգուց մնում են մի 5 հոգի, որ կարողանում են սովորել։ Ես չեմ բացառում, որ կան երեխաներ, որ իրոք սովորում են, որովհետև այնտեղ նույնիսկ վունդերկինդ երեխեք եմ ես հանդիպել, բայց իրենց մասին չէ, 5 հոգու մասին չի, 3 հոգու, ամենաշատը 7 հոգու մասին չէ, այլ ընդհանուր սիստեմի մասին է։ Պարտադիր չէ պարտադրեք այդ ձևական այս հագուստը կամ միջոցառումներ, որ անում ենք, ես էլ էին ժամանակ այդպես, վերջի տարիներին մի քիչ ձևը փոխեցի, քարի պես կանգնացնում ենք երեխեքին, անգիր անել, տալի չշեղվես, շշուկ չանես,
Մենք դրանով էինք հասկանում, որ շատ լավ միջոցառում է, ոչ, միջոցառում է այստեղ, որ անցնում է, շատ հանգիստ է անցնում, երեխեն սխալվում էլ է, միջոցառման ժամանակ նստում էլ է, իր բնական կեցվածքով, ոչ ոք նա անդիտողություն չան, բայց ուղիղ չկանգնեցիր, շշուկ չհանեց, ես չգիտեմ, չեմ ասում, որ աղմուկ է, բայց ծնողը ուրախանում է իր երեխու այդ արարքով, երեխու բնական կեցվածքով, երեխու պարով կիսատ պրատ, երեխու կիսատ պրատ դեպոքրի, այդ ամեն ինչով է ծնողը ուրախանում, ոչ թե թատրոնի դերասաններ ենք սարքում, արհեստական այդ երեխեքին մտցնում ենք ամեն ինչ, պարտադրում ենք, այդ պարտադրանքի ձեռներով էլ ոչ մի երեխա չի ուզում դպրոց գնա, ոչ ոք, որովհետև դպրոցում հետաքրքիր բան չկա. Կարող եք գնել ձեր գրաբանությունները, կարող եք գրել ձեր կարծիքները, սա շատ լայն թեմա է, քննարկենք, համաձայնեմ, միգուցե ես սխալ եմ, բայց սա իմ կարծիքն է, սիրելի հետևորդներ, ձեր երեխաներին, ձեր մտերիմներին, ձեր ամեն մեկին այդպես դուք սովորեցրեք, մեկը մյուսին նայելով մի մրցակցի, որ դասանում ես ինչ ես լավ թանկ բլուզ կենակելա, բայց իմ երեխեն չհագնի, էլ չեմ ասում հեռախոսների մասին, անկեղծ եմ ասում, 6-րդ դասանի աշակերտներ այստեղ հեռախոս ձեռքներին գոյություն չունի, ոչ մի ծնող իրավունք չունի դպրոցի վարոտից մի հատ առաջ անցնի, առավոտյան տարավ իր երեխուն հանձնես, դպրոցի երևի հերթա պահեն կամ չգիտեմ ոնց է լինում, որովհետև երբեմն տարբեր մարդկանց եմ տեսնում, բայց հիմնականում երևի թե դասղեկն է կանգնած լինում և դպրոցի տնորենի քարտուղարը, դռների մոտ կանգնած են լինում, իհարկե դպրոց կա, ուրիշ կարգի է, էլի քարտուղարն է, ասենք հերթապարն է դռան մոտ կանգնում, դա էլ մեկ ուրիշ դպրոցում եմ տեսել, մասնավոր դպրոցներում եմ ես ասում, ես պետական դպրոցներ երեխեք հետ չեմ աշխատել, բայց լսել եմ, որ նույնն է, դռան մոտ հերթապա ուսուցիչն է կանգնում, որովհետև ամեն օր փոխվում է, ես դա տեսել եմ, դրա համար եմ եզրակացրում, մյուս դպրոցում, որտեղ հենց հիմա ես աշխատում եմ, տարբեր ուսուցիչներ են ուրեմն գալիս կանգնում, երեխայի տանում ես դպրոց, հենց դռների մոտ, շենքի դռների մոտ տալիս ես, գնում ես, վերջ, դու իրավունք չունես դպրոց մտնես, ծնողի մասին է խոսքը, ծնողը իրավունք չունի դպրոց մտնի, ծնողը իրավունք չունի դասարան մտնի, ծնողը ընդհանրապես ոչ մի իրավունք չունի, ծնողը հարցեր ունի, նախորդ պայմանավորվում է դասղեկի հետ, դասվարի հետ, ժամ է վերցնում, երբ որ դասերը վերջացած են լինում, գնում է, հանդիպում է, ուսուցչի հետ իր ուրեմն հարցերի պատասխանը ունեմ, կամ ուսուցիչները, եթե բաներ են ունենում, այդպես կանչում են ծնողին, իսկ միջանցիկ, եթե թեթև ինչ-որ դիտողություններ են, որ իրենք միշտ անում են, ուշադիր հետևել եմ, այդ ընթացքում, որ արդեն տուն են գնում, գնում ենք էլի վերցնում ենք երեխեքին, վարոտների մոտից նույն կարգով, պարտադիր այդ քարտուղարը բոլորի ծնողներին ճանաչում է, երեխեքին չի թողնում առաջ գնալ, միջև ծնողին չի նայում, անձամբ թեկուս աչքերով կամ այսպես ձեռքով, հայացքով հասկացում է, որ եթե ծնողը նույնիսկ հեռու է, որ քո երեխան եկավ, որովհետև կանգնում են այդ դարպասի մոտ, դռների դիմացը լրիվ ծնողներ են կանգնում, ու այդ ընթացքում նկատել եմ, որ ուսուցիչները դժգոհում են, արդեն ասում են ցուցում, արագարակ, երեխայի տես երեխան լավ չի պահել իրեն, երեխային ուշադրություն դիտողություն եմ արել ինքը, այս արագ ասում են, լսել եմ, բայց որ երեխայի հետ կապված շատ հարցեր կա, դա չեն անում, ոնց էր մեր ժամանակ, հիմա այս այլի կասեք, չէ տենց բան չկա, դասի պտի մտնեմ, ծնողը այդ պահին է եկել, պտի կանգնի խոսեցնի, ուրիշ պա չկա, հիմա եթե նա եկել եք դասը խանգարում է, դասանը երեխեք ընդեղ աղմկում են, ինչքան է ուզում է, լուր մնան, խոսում են, խանգարում են, չգիտես ներս մտնես, դուրս կանգնես, միջանցքում զրուցանես, դասը թե խանգարվում և ծնողը չի հասկանում, որ քո դասը ինքը խանգարում է, ու սենց լիքը բաներ, շատ-շատ բաներ կա, որ սենց փորձում եմ համեմատել, անկեղծ եմ ասում, երեխայի վրա են գցում բոլոր պատասխանատվությունը, ինքնուրույն է դրա համար այստեղ մարդը մեծանում, ծնողը այդ երեխու փոխարեն գիրքը չի տանում գրադարան, ծնողը ոչինչ երեխու փոխարեն չի անում, և դպրոցում այնքան բան են տալիս, որ այդ երեխեն, որ գալիս է, ես որ դաս էի սովորեցնում, հատկապես այդ առաջի դասարանի ժամանակ, այսպես այս թերթիկներ են տալի առարկայական կամ մաթեմատիկայից, ընդամենը 2-3 սենց վարժության տիպի բան, ուրեմն այդ երեխը, որ ես նայում էի, որ պիտի սովորացնի, ասում էր,
De ես հայավարի, չէ՞, ես ուզում եմ խառնվեմ, ուզում եմ մի քիչ էլ մենք արագ ենք, չէ՞ ուզում ամեն ինչ էլ դանդաղ են ստեղ հանգիս, շտապելու ոչինչ չկա։ Էս երեխան ասում էր, Ասիա, մի խանգարի, ես գիտեմ, ու ինքը հանգիստ է դեր ասում, ասեն գենդադրենք, ասում է, դե մի հատ էլ անգիրի տիպի իբր կրկնի, մի հատ լավ կրկնի, ասում էր, ոչ, իմ ուսուցիչն ասել է, մի անգամ կկարտակ տեղեկանակ, ու այնքան շատ բաների մասին են ինֆորմացված, այնքան շատ ես դա չասեմ։ Իրոք սիստեմը լավ է, շատերը ծիծաղում են, ասում են, պրիմիտիվ բաներ են սովորացնում դպրոցում, վայ հեշտ է, մեր դպրոցներում ավելի դժվար է, բա պրիմիտիվից պտի սկսեն, պրիմիտիվ, պրիմիտիվ, քիչ պրիմիտիվ, ամեն դասանում պրիմիտիվը պտի տան, որ այդ երեխեն սիրով սովորի ու արդեն ինքը ավելի ինձ ընդդի, պրիմիտիվ չի, էտապետա պրիմիտիվը շատ ասում է, բա Հայաստանի ծրագրի նման ամենաբարդը մտցնում են դպրոց, դե երեխեք ինձ այդ ու ջարդով, ստիպելով, ես ինչով թե երեխա ջան, դասը պտի սովորես, չի ուզում սովորի, դժվար է, աբսուրդ է, էլ չասեմ 10-11-12 դասանները, որ Հայաստանում անիմաստ կորուստ է ժամանակի, այդ տարիքի բոլոր աշակերտները, եթե բոլորը չլնեն, ապա 90% դասարանի գնում է մասնավոր պարապմունքների, դասերից փախչում են, հատկապես վերջի ժամերին, առաջ է ժամերին չեն գալի, քնած են, որովհետև լինում, մի խոսքով, այս ծածկադմփոցները, այս ձևը ամբողջ Հայաստանում ահավոր է, դա խնդիր է, լուրջ խնդիր է, կան նման բաներ, բայց հանգիստ է այդ ամենը կատարում, սենց այն մրցակցությունը, տարը ճանաչեցին, այդտեղ արդեն սովորությունը, տա ամեն տարին տորթ ու հանդես ու ես իմինչ լավ, շտե տար ճանաչողը 4 տարի հետո անգրագետ է կամ 10 տարի հետո անգրագետ է, դրա ինչն է նշում, ձևական, խեղճ ծնողն էլ պտի ես իմ չիք էլ գործադրի, որ այդ միջոցառմանը հանկարծ ինքը հետ չմնա մյուս ծնողներից, մի խոսքով ծնողներ ուշքի եկեք, ուսուցիչներ ուշքի եկեք, պարզի մեջ, էլի պարզի մեջ, ամեն ինչը հանգիստ վիճակով ավելի լավ է, չգիտեմ, եթե միջավայրում հա ապրում ես, ասում ես նմանվում ենք, բայց չէ որ դեպի զարգացում է գնում, եթե ես 7 տարի առաջ էի ուսուցիչ, գոնե 7 տարիներում փոխվել է, պետք է հիմա այդ ուսուցիչները լրիվ ուրիշ հոգեբանությունում մտածելակերպ ունենան, այդ ձևը էլի տնորենների մասին էլ չասեմ, որ լրիվ ծանոթներով, ինձանից լավ գիտեք, լրիվ ինչ ճանապարներով ընտրված տնորեններ են Հայաստանում, դե հենց այդտեղից է գալիս, ամեն ինչը ձև է, այս ձևը երբ որ դադարի, երբ որ դպրոցի տնորենը իրոք կրթության մասին մտածի, իրոք դպրոցի մասին, իրոք այդ կարգ ու կանոնի մասին ու ընդհանրապես ինքը առաջին օրինակը ցույց տա, բոլորն էլ այդպես կլինեն, էլ ինչի մասին է խոսքը, իսկ ուս պատասխանատուներ են կոչում այստեղ, ռեսպոնսաբլներ, նրանք պետք է աշխատեն, որ այդ կողքի մարդը տեսնի, որ ինքն աշխատի, իսկ Հայաստանում լրիվ իրավիճակը ուրիշ է, եթե դու պատասխանատու ես, շեֆն ես, տնորենն ես, դու պետք է այս սենց հարած գնաց ու սենց փորձես դիտողություններ անել, որ իբր ես աշխատում ես, դու էլ կարում ես դիտողություն անել, կաբինետդ էլ լիքը նվերներով ուսուցիչներ գան, սենց վախվխելով, քծնելով, որ իրենց ժամեր տան, իրենց ես տան, այս սա է մեր իրականությունը, որ երբեմն ես ասում եմ ինչ լավ է, որ ես էլ Հայաստանում չեմ, ճիշտ է, ես շատ եմ կարոտում, իր է սեպտեմբերի մեկը, այդ երուզերը դպրոցում, վասկը, գրքերը, սա անասենց, ամեն ինչ է, էլի միշտ սիրել եմ, մանավանդ մեկ էլ ուսուցիչներ, նոր հագուստներ, այդ անցուդարձը միշտ դուր է եկել, որ նոր է սկսվել, ես սիրել եմ միշտ դպրոց գնալ, ոչ մի անգամ չեմ ասել, վայ, այսօր պետք է դպրոց գնամ, չեմ այսպես դժկամություն հայտնել, միջոցառումներ եմ արել սիրով, սիրել եմ դպրոցական կյանքը, փորձել եմ ես նոր բաներ անել, այդ տարիների համեմատ ինչքան որ հնարավորությունները ցույց են տվել, բայց հիմա որ այստեղ ապրում եմ ու տեսնում եմ ես խաղաղ հանգիստ կյանքը, դրա համար այստեղ իմ մարդիկ երկար են ապրում, ձևական չեն, լարված չեն, մրցության մեջ չեն, այստեղ միլիոնատիրոջ կողքը դու կարող ես կանգնած լինել, բայց չզգաս, որ նա միլիոնատեր է, որ նա ունի անձնական ինքնաթիռ, ունի անձնական ես իմ յախտաներ, ես իմ իշտներ ու ես իմ ինչ, շատ պարզ են մարդիկ, շատ հասարակ են, նրա երեխան քո դասանում կարող ես սովորել, դու անգամ դա չզգաս, քեզ հասարակ պահես,
որ պետք է դու հանգիստ վերաբերվես, որ իրականում պետք է կրթություն ստանաս։ Թեմա սեպտեմբերի 1-ն է։ Մի կտանջի ձեր երեխաներին, սա թե խնդրանք է, թե հորդոր է, չգիտեմ ինչ է, էլի, թե զրույց է ուղղակի, իմ կարծիքը ասում եմ, մի կխանգարի երեխաներին սովորել, մի կտանջի ձեր ձևական ամեն ինչով, երեխան թող սովորի, երեխան թող մտածի, երեխան թող ինքնուրույն լինի։ Ասելը սա է, որը չկա մեր դպրոցներում, շատ քիչ են, շատ։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ավարտում եմ իմ այսօրվա վլոգը։ Հուսով եմ ձեզ շատ չձանձրացրի, հուսով եմ շատերը համաձայն կլինեն, շատերը ոչ թե քչերը։ Եկեք այսօր այսքանով սահմանափակվենք սեպտեմբերի 1-ին այս թեման, կսպասեմ ձեր մեկնաբանություններին, վերջ տվեք այդ ամենին, հանգիստ ապրեք, որ երկար ապրեք ու առողջ ապրեք։ Շնորհավորում եմ բոլոր առաջի դասարանցիներին, թող իրոք գիտելիքի աշխարհ բացվի։ Շնորհավորում եմ մայրիկներին, թող ուրախանան, որ իրենց երեխան հա մեծացել է, դպրոցական է դարձել, բայց առաջ մի գնա, այդքանը բավական է, ձեր երեխաների փոխարեն դուք դասերը չանեք, թող ծուռ նկարի, ճիշտ չնկարի, բայց ի վերջո երեխան ինքը կանի, չստիպեք, չպարտադրեք, ուսուցիչներ և ծնողներ, և տնորեններ, բոլորի բարի սեպտեմբերի 1, առողջ լինեք բոլորդ, միշտ լավ լինեք, բարի ուսումնական տարի թող սկսվի բոլորիդ համար։ Ցավորում եմ բոլորիդ, բոլորիդ, ձեզ համբերություն եմ ցանկանում, առայժմ լավ մնացեք, մնացեք ինձ հետ։